Ողջույն ձեզ, ինչպես եք, ձեզ հետ է հայտղատը և այսօր ակնարկում եմ իմ նոր մշակիչը, ժողջան, որ ես Aliexpress-ից եմ պատվիրել, այսինքն ակնարկում եմ իմ նոր մշակիչը, I7 կամ I7 3770K, այն արտադրվել է 2012 թվականին Իտելի կողմից, որը այդ ընթացքում ճանաչվել է որպես լավագույն հրաշք մշակիչ, որ դեռ մինչ հիմա կան մարդիկ, որ մինչ հիմա օգտագործում են, ու ես վերջապես փող եմ հավաքել, որպեսզի կարողանամ պատվիրել, և վերջապես իմ մոտ է։ Այսպիսով լավ, եկեք բացենք, միրը այսենց անենք, այսպես լացենք, ես բաճարողին տեղեկացել ասել եմ, որ պետք առաքման ընթացքում վնասված չլինի, այնպես լինի, պին լինի, որպեսզի չկոտրի, չվնասվի, դա մայր հինա այդպես էր ու շատ լավ էլ արելա, ամինոպ է, սենց անենք, շատ պինդա երկի էսա, սենց անենք, դե, այո, ժողջան, ինչպես տեսնում եք, էսա, միրոպ է, էսը, Intel Core i7-3770K, էսը, 3.5 գիգահերցը, կոդի անունը Ivy Bridge-ը, այսպիսը մի հատ բացենք, դժվարա, մի օպը, ման նույնիսկ սարքի անուն շոտ է գալիս, ես շատ եմ սինյոն եք, այսպիսի, ըհն, այնպիսի տպավորություն, որ սա նորա, ժողջան, էսա, հետ մենք ավոր ենք տեսնել, այսպիսի սարկ, որ հետ է, այստե տստեղ նշացա, այստե գտար է նշված, ինչև է, ժողջան, բացի դան, ժողջան, նաև տեղեկացնեմ, որ կարող ենք արագացնել, այսինքն գիգահերցը բարձրացնենք։ Օրինակ, այստեղ նշված է 3.5 գիգահերցը, մենք կարող ենք բարձրացնել մինչև 3.60, 3.70, 3.80 կամ 4 նույնիսկ և այլն։ Բայց այստեղ խնդիր կա, մեզ պետք է ուժեղ և լավագույն օդափոխիչը պետք, որպեսզի դիմանա մշակիչի ջերմաստիճանից։ Եթե իհարկե 4-ից ավել բարձրացեք գիգահերցը, որ դա ձեզանից է կախված։ Լավ, ժամանակն է մեր նոր մշակիչը տեղադրենք համակարգչի մեջ։ Գնացինք։ Այսպիսով ժամանակն է օդափոխիչը հանենք, որպեսզի տեղադրենք մշակիչը։ Այսպիսը հիմա անում եմ, ինչ լավ է, որ արդեն երկու ձեռքը վմանում եմ գործը, որովհետև նախկինում հեռախոսով է նկան գործը անելու ընթացքում, որովհետև տեղ չկա, որպեսզի համա դիրքը, այսինքն տեղը դա, որպեսզի նկայք, թե ես ինչպես եմ երկու ձեռքով անում եմ գործը, այսպես լավ արդեն, մի հատ հանենք սա, այ, ըհն, լավ արդեն, լավա չի ենք է տեսախըցիկը, թե չենք ներաստատ, այս մացը չեր ցուցադրվի, մի հատ սա էլ հանենք, ինստված հանացա, այս լավ, ես մեկը հանված չի, ավերջ,
Ես էլ իմ հին մշակիչը այ շատ է դժվար հանգում, բայց այդ է։ Շատ է մնա։ Ահա, վերջ։ Էսա։ Յոպե։ Հանեսա։ Intel Core i3-3240 240 GHz-ը, որ արտադրվել է 2013 թվականին։ Նախինում չեմ ասել, որտե մոռացել եմ ասել։ Ինչ վրա է։ Այսպես է, հիմա ժամանակը դերդենք, սենց անենք։ Դե ինչ, ցտեսություն կոր, այ 3 կամ i3-3240 Եվ ողջույն Intel Core i7-3770K։ Դե ինչ ժամանակն է տեղադրենք։ Այսպես։ Ճիշտն ասած, այսպես տեղադրելը ուղղակի դժվար է, որովհետև այնպես են պատրաստել, որպեսզի չփոքվի, այսինքն չեն քնի իհարկե։ Այսպես Եզա խանգարում է ինձ, սատայլալա իհարկե։ Ահա, վերջ։ Իսկ հիմա ժամանակը օդափոխիչը տեղադրենք։ Այսպիսի ժամանակն է ջեմամացուկը քսել մշակիչի գլխի վրա։ Ովքեր չգիտեմ, ասեմ, ջեմամացուկը նամա է, որպեսզի օդափոխիչը պաշտպանվի մշակիչի ջերմաստիճանից։ Եթե չքսեմ, ապա հնավը վառվի կամ ցույց կտա մահվան կապույտ էկրանը։ Այսպես անենք։ Բայց իաշկից գուշ, սա վայն կանում։ Բացի սրանից կարող ենք քսել անգաժ մաքրիչով, մի կտ փալասով իհարկե։ Եկ կամ ինչ որ բան, որպեսզի կարող եք հանգիստ քսել։ Մի հատ էլ քսեմ։ Այսա երկա տվելու աստատ։ Այնքան պետք է ասեմ, որպեսզի ես հանգիստ լինեմ։ Ճիշտ է, չէ՞, թե ինչպես եմ ասում, բայց այդ է։ Սա ուղղակի խանգարում է, ես չեմ կարողանում հանգիստ անեմ, ես այսպես անենք։ Я тестер XM. Миател. Нессенс. Исписанник. Քիչ մնաց։ Ամենակարևորը կողքերը չեն չնմատվեն, այսպես ասած, որպեսզի խնդիր չլինի։ Այսպես անեմ։ Վերջ։ Պետք է դնեմ մի մոթափոխիչը։ Սարդեսք եմ ես մյուսնել։ Տեսնեմ։ Ա, լավ եմ։ Վերջ։ Պատրաստը մնացել է հավաքեմ և գործակեմ համակարգիչը, այսինքն ձեր լեզով ասած միացնեմ։ Այսպիսով համակարգիչը տեղադրված է և ժամանակն է միացնենք այն։ Արդեն ասոսը բերեց իհարկե։ Այստեղ նշված է, որ նոր մշակիչը տեղադրված է։ Խնդրում ենք սեղմել սետուպ կոնֆիգը, չգիտեմ շանակյա թե ոնց,
ձեր համակարգը, լավ, սեղմեն F1 գործակելու ամը, սեղմենք F1, սպիսով, էսա, նշված է Intel Core i7-3770K, 2.5 GHz-ը, ես էլ մշակիչի ջերմաստիճանը, հանգացրում և այլը, գերազանց, պարզապես գերազանց, այստեղ անգլերեն է, մի հատ լեզուն փոխեմ, գերազանց, շարունակում ենք, մտնենք դապալենյա, բոյցի նշը, այո, հիմա պետք է մտնենք ոստեղ, հա, այդ թվիքերը, այստը նշված է 3900 MHz և ինչու, որտեղ մոտ տուրբո է միացած, ինքնակամբ, որը ես կանջատեմ, և կդառնա 3500 MHz. Եվ ինչ համար մանջ, անջատեմ նամա, որպեսի ես արդյունք ստանամ, 3500 MHz-ի միջոցով, փոխելուց հետո վերագործ արկեցի, այսինքը պերզագուս կարեցի, հիմա սպասեմ, ահան ասուսը, գնանց, Windows-ի գործարկումը, տեսնենք կարակ աշխատի, թե չէ, Սարանց ասկացանք, իսկ մյուսը, մենքնի կարտնվեց, դավլա բաժալվեց բարի գալուստ, սպասնենք թե ինչ կլինի, վերջ, թող կդվինը իրա գործը անի, գերազանց, առաժը մելը ոչ մի բան չկա, ոչ մի փոփոխություն առաժը, ա, սա դիտարկի չը միացավ, սա հեջ, ահան, միացա միացնենք սիստեման, որա, լավ, ահան, էսա, ուստրոյցը գատով կրուսպրզոնյա, զագրուսկի են հաջողության բանցելա և մնացելա վերագործանք, այսինքը պեր զագրուսկանենք, բայց հետո, որտեղ այդ ասիստ եմ էսա, էսա, եպ է պարձասնեմ, վերջ էսա, Intel Core i7-3770K կամ i7, վերջը, շատ լավ, մի համակարգ չճանաչեց մշակիչի, իսկ իմա ժամանակն է փորձարկենք, ցպուզ, այս ծրագրին շնորհիվ կարող ենք տեսնել մեր համակարգչի տվյալները, հինը ունի 2 հատ միջուկ և 4 հատ հոսանք, իսկ մյուսը 4 հատ միջուկ և 8 հատ հոսանք. Համակարգչի գնահատումը, Սայնբենչ 11.5. Այս ծրագրի օգնությամբ կարող ենք տեսնել մեր մշակիչի արագությունը և տեսակարդի արագությունը, որը հիմա տեսնելու ենք միայն մշակիչի արագությունը.
Այսպիսով փորձակելուց հետո, այսպես ասեմ, մշակիչը ստացել 329 միավոր, սենց ասեմ, իսկ մյուսը 698 միավոր, այսինքն կարելի ասած գրեթե 7 միավոր։ Դե եկեք խաղանք մի քիչ 3 հատ խաղ, որը ես փորձակել եմ։ Я открою тебе эти ворота. Ключ здесь. Где ты здесь? Вот этот. Пошли прямо сейчас, Славик. Давай, заканчивай с той пушкой, не копайся. Это надо припасти на потом. Патрулям. У нас код 6. Возможно, группа. Попытка скрыться. Идет погоня. Всем приготовиться исследовать район. По другим вызовам работать на канале 1. Այսպիսով փորձարկումը ավարտեց եւ հաղթեց I7-3770K-ը։ Իսկ հիմա ժամանակն է turbo ռեժիմը միացնենք, որպեսզի տեսնենք արդյունքը։ Տեսնում ենք, որ օդափոխիչը, ինստրուկցիան եւ մշակիչը հանվել է կապույտ արկղից,
որը հենց միասին ստեղծվել է 2012 թվականին։ Ես հայտնվեցի BIOS-ում, որտեղ պետք է միացնեմ turbo ռեժիմը, էսա ռեժիմ turbo, և միացնում եմ այն։ Այս մկնիկը արդեն դանդաղ շարժվում BIOS-ում։ Յոպե, աչե։ Միացնել։ Վերջ։ Միացվածը։ Հետ են գնում և տեսնում ենք, որ 3900 մեգահերց turbo ռեժիմի միջոցով։ Ուղագացված արդեն։ Դե ինչ։ Իսկ հիմա միացնում եմ սեն բենչը։ Turbo տարբերակը, կամ գալի ասած մրիկ տարբերակը, շատ միավոր հավաքեց, նաև արագ աշխատեց։ Այսպիսով հենց այստեղից եմ պատվիրել իմ ապրանքը AliExpress-ից։ Եվ ինչու է հենց այստեղ եմ մտել, եթե սեղմեմ այստեղ, ապա դու կտեսնեք, որ գրված է, այդպիսի էջ չկա, այսինքն վաճառված է ամբողջությամբ։ Բացի սրանից, բացի սրանց էլի շատ ապրանքներ, շատ մշակիչներ կային, որ վաճառում էին։ Ճիշտ է, բողոքները շատ էին, բայց որակով են վաճառվում։ Դամը կմտնեք այս էջը, որը կլինի նկարագրության բաժնում, այսինքն տեսանյութի տակ, սրանց մեկը կմտնեք, ուսումնասիրեք, երկը պատվիրեք, որը ձեզանից է կախված։ Կուզեք պատվիրեք, չեք ուզի մի պատվիրեք։ Ինչևէ, ու ամենագլխավորը, եթե ցանկանում եք սրանից պատվիրեք, ապա սկզբից մտնում ենք դիտարկիչ, որոնում, ու հետո գնում եք ձեր մոդ մայական պլատայի անուն ու մոդելը, օրինակ իմը Asus H61MK, բայց ես քեզ շատ եմ գրել, որովհետև այդպես են հասկանում համանցածը, մոռացա վերցնել CPU support, այսինքն մշակիչ աջակցություն, ու տեսնում ենք, որ այստեղ մշակիչների ցուցակ է, ու պետք է սեղմենք Ctrl F, այսինքն կառավարել որոնումը, ու պետք է գրեմ I7. Տեսնում ենք, որ այս I7-երը իրոք աջակցում են մայական պլատային, ու դա շատ լավ է։ Դե բացի կայից իհարկե կան նաև 3770 S և T-ն։ Դե ինչ, այսքանը, եթե հավանեցիք տեսանյութը, ապա բաժանթագրվում եք իմ ալիքին, սեղմ եք զանգակի, որպեսզի բաց չթողնենք իմ տեսանյութերին, մեկնաբանություն եք գրում, կիսվում ենք ընկերների, բարեկամների կամ ինչ-որ մեկի հետ։ Դե ինչ, ձեզ հետ է հայտղարտը։ Ցե տեսություն, կհանդիպենք։